Պարոն Բաբաջանյան, իսկ որքանով հարկից դուրս գալու խնդրով կա նաև սահմանադրական հարկ։ Կա։ Իհարկե կա, դրա մասին մենք արդեն մեր մասնագիտական քննարկումներից մեկում ունեցել ենք կարևոր ուրեմն տեսակետ, որ ըստ էության Հայաստանի իշխանությունը ըստ սահմանադրության պետք է կատարի Հայաստանի քաղաքացու անվտանգության եւ սահմանների անձեռմխելության պաշտպանության գործառույթ։ Եվ Հայաստանը պատվիրակել է ՀԱՊԿ-ին, որպեսզի ՀԱՊԿ-ը կատարի այդ առաքելությունը։ Հիմա մենք տեսնում ենք, որ ՀԱՊԿ-ը չի կատարում պատշաճորեն իրեն վերապահված, իրեն պատվիրակված այդ կարևոր գործառույթը, եւ ես կարծում եմ, որ ՀԱՊԿ-ի հետ Հայաստանի Հանրապետության իրավապայմանագրային այս ամբողջ հարաբերությունները սահմանադրականության հետ խնդիր ունեն, եւ ես շատ կուզեի, որպեսզի սրանում առավել ակտիվ մասնակցություն ունենար խորհրդարանական խմբակցություններից որևէ մեկը, հույս ունեի, որ գոնե մեծամասնությունը այդ իմաստով մեզ հետ ավելի համախոհ գտնվելու իմաստով կկարողանան նրանք ավելի հետևողական լինել, եւ ինչու՞ չէ, ուղղակի հարցը տանել սահմանադրական դատարան, եւ այս իրողությունները, պայմանագրային կարևոր պարտականությունները չիրագործելու հետ կապված, դրանք քննվեր նաեւ սահմանադրական բարձր դատարանում։